Մեր գործընկերներից շատերը եղան հաղթանակի մասնակից, իրենց մասնագիտական գործառույթներին զուգահեռ դառնալով սահմանապահ զինվոր։ Նրանցից շատերն այսօր շարունակում են ծառայությունը օրենքին և ժողովրդին, շատերը ցավոք պատերազմի դաշտից չվերադարձան։ Նրանցից մեկն էլ միլիցիայի լեյտենանտ Գագիկ Բարսեղյանն էր։ Ոստիկանության Արարատի բաժնում ենք։ Գագիկ Բարսեղյանն այստեղ էր ծառայում։ Պարեկապահակետային ծառայության դասակի հրամանատար էր։ Պատասխանատվության ու պատվախնդրության օրենքներով ապրող երիտասարդը Արարատի ներքին գործերի բաժնի այն 16 աշխատակիցներից էր, որոնք առաջինը զինվորագրվեցին երկրի սահմանների պաշտպանության գործին։ Ոստիկանության Արարատի բաժնի պետ Սևան Քոչարյանը, Գագիկ Բարսեղյանի ծառայակիցն ու մարտական ընկերը, այն տարիներին քրեական հետախուզության բաժանմունքի պետի տեղակալն էր։ 4 տարի Գագիկ Բարսեղյանի հետ մասնակցել է մարտական գործողությունների, 4 տարի կիսել են ծառայողական ու մարտական դժվարությունները։ Երբ որ 90-ական թվականներին Երասխավանի մատույցներում Նախիջևանի սահմանի հետ կապված արդեն իսկ ծավալվեց աննախադեպ մարտական գործողություններ, ներքին գործերի բաժնի աշխատակիցները թվով 19-20 հոգուց բաղկացած ջոկատ ստեղծեցինք և բնականաբար մենք պետք է լինեինք առաջին դիրքերում, որովհետև տղաների մեջ կար մեծ հայրենասիրական մղումներ, մենք առաջինները պետք է լինեինք սահմանների պաշտպանության գործողությունների։ 1994 թվականի գարնանը Արարատի ներքին գործերի բաժնի աշխատակիցների խումբը մեկնեց Հորադիզ։ Դասակի հրամանատարը Սևան Քոչարյանն էր, տեղակալը Գագիկ Բարսեղյանը։ Ծանր մարտեր էին, դասակի առջև հստակ խնդիր էր դրված, և Արարատի ներքին գործերի բաժնի տղաները հերոսաբար կռվում էին։ Անհավասար մարտեր, թշնամու ուժը, գերակշռող վիրավորներ եղան, վիրավորվեց նաև դասակի հրամանատար Սևան Քոչարյանը։ Մերոնց հաղթանակով ավարտված այդ մարտը, սակայն, Գագիկ Բարսեղյանի վերջին մարտն էր լինելու։ Ապրիլի 15-ն էր, ժամը 12-ից 10 պակաս, լավ հիշում եմ, որովհետև դա իմ կյանքում, ինչքան որ ես կամ ու շնչում եմ, չեմ կարող դա այդ օրերը մոռանալ։ 12-ից 10 պակաս, երբ որ Ռուբիկ անունով ընկերը մեր վիրավորվեց այդ դիրքում, Գագիկի դիրքում, Գագիկ Բարսեղյանը անմիջապես գնդացիրը վերցրեց։ Իսկ գնդացիրը մի քիչ դիրքերում ծանր զենքա, որը քեզ մատնում ա, քո տեղը անմիջապես մատնում ա։ Ես այդ ընթացքում բարձրացել եմ կենտրոնական դիրք, տղաների ձայնը լսեցի, որ Գագիկը խփվեց։ Վազելով հասել եմ Գագիկի դիրքը, տեսնեմ, որ Գագիկը դեռ չի ընկել, ինքը գնդացիրը ձեռքում կանգնած վիճակում ա։ Գագիկը հաղթանդամ տղա էր, ուժը տեղը, ես իրան գրկել եմ ու խրամատով հանում եմ, որպեսի բուժօգնություն ցույց տամ։ Այդ ընթացքում տեսնեմ Գագիկը ձայն չի հանում։ Նստացրել եմ Գագիկին, Գագիկ ջան, Գագիկ ջան, զգացի, որ Գագիկն արդեն չկա։ Գագիկ Բարսեղյանի որդին Տարոնը ոստիկանության Արարատի բաժնում է ծառայում։ Քրեական հետախուզության բաժանմունքի պետի տեղակալն է։ Տարոնն ամենառավոտ ծառայության գալիս առաջինը հանդիպում է հոր Քարեղեն ներկայությանը, և ոչ միայն։ Այստեղ հոր ծառայակից ու մարտական ընկերներն են, իր մանկության տարիների հիշողություններն են, երբ 6-7 տարեկան երեխա հոր հետ գալիս էր նրա աշխատավայր։ Ոստիկան դառնալ ինձ համար պատվի և արժանապատվության հարց էր։ Ես պարտավոր էի շարունակել հայրիկիս աշխատանքը, ծառայել Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը։ Ես քաշ գիտակցում եմ, որ հայրս իր ամենաթանկ բանը նվիրեց պետությանը։ Աստված մի առասցե, եթե հարկ լինի վտանգ սպառնա մեր սահմաններին, ես նույնպես պարտավոր եմ առաջիններից մեկը մեկնել սահման պաշտպանել մեր հայրենիքը։ 2014 թվականի լավագույն ստորաբաժանում ոստիկանության Արարատի բաժնում գիտեն արժանապատիվ ծառայելու բանաձևը, գիտեն զոհված ընկերների հիշատակը հարգել։ Չկա ավելի պատվաբեր գործ, քան քո պետությանը ծառայելը, քան հայրենիքի սահմանների պաշտպանությանը մասնակցելը։ Այս գիտակցությամբ են առաջնորդվել, երբ վտանգված էին երկրի սահմանները։ Այդ գիտակցումով են ծառայում նաև այսօր։ Ազատ Սարգսյանն ու Հարություն Բարսեղյանը 1994-ի գարնանը Հորադիզում կրվող դասակի կազմում էին։ Հորադիզ գնալու օրը կորիդորից մեր Գագիկը նոր էր վերադարձել, նորից էր գնում, ասենք բոլորս էլ տենց էր, նորից էին գնում, ասում էր, ես վերջի անգամն եմ գնալու, հաղթելու ենք ու վերջ կտրվես ամեն ինչին։
մենք գնացել էինք ոչ թե զոհվել, այլ պայքարելու, մարդ ընչելու, հաղթելու, որն էլ մեզ Փարքաստու հաջողվեց։ Պատմում են հիշում մտովի հասնում երասխ, կորնիձոր, հորադիզ։ Նրանք օրենքի զինվորները, երբ պետք է եղել նաև սահման պահող զինվոր են դարձել, որովհետև առաջնորդվել են գերագույն գաղափարով, հպարտ ծառայել պետությանը, հպարտ սիրել հայրենիքը։